5 տղա եւ 5 աղջիկ ընդգրկած այս թիմերը Ստեփանակերտի 2016 թվականի Սպորտլանդիա մարզական միջոցառմանը մեկնարկել են խաղային փոխանցումավազք մրցաձևում։ Մրցավարի հրահանգով տղաները վազքով մոտենում են ներքնակին, կատարում գլուխկոնծի վարժությունն ու վերցնելով ներքնակի առջև դրված օղակը, ոլորապտույտ վազքով անցնում են 5 կանգնակների միջով, օղակը գցում կանգնակի վրա եւ ուղիղ գծով արագ վերադառնում մեկնարկային գիծ, ձեռքի հպումով էստաֆետը փոխանցելով հաջորդ մասնակցին։ Նույնը, սակայն առանց օղակների կատարում են նաև աղջիկները, փորձելով առաջինը հետ վերադարձնել դրանք իրենց թիմին։ Այս մրցաձևում ամենաարագաշարժը առաջին դպրոցի աշակերտներն էին։ Մրցումների հիմնական եւ կարեւոր նպատակը այն է, որպեսզի երեխաների մոտ զարգացնել արագաշարժություն, ճարպկություն, ճկունություն, ուժ պլանավորված է եւ արդեն երկրորդ տարին է, այս տարի նույնպես անց է կացվելու նախադպրոցական հիմնարկների միջև։ Հաջորդիվ կայացան փոխանցումավազք արգելքների հաղթահարումով եւ փոխանցումավազք մարմնամարզական օղակներով մրցաձևերը։ Վաղը Ստեփանակերտի դպրոցականները կպայքարեն նաև օլիմպիական խորհրդանիշի հավաքման եւ խաղային փոխանցումավազք թենիսի գնդակներով մրցաձևերում։ Սերժո Արշակյան, Աշոտ Գասպարյան, Օր։